գունագությամ պարոն Թոմասյանի շնորհակալությունը, որ միշտ մենք իրեն ուշադրության մեջ ենք, ամենայն ազնվությամ, ամեն ինչ թեգուզ է մի փոքրիկ լուցկի, բայց առանց անի նա չի կարող, անպայման մենք ուշադրության կենտրոնում ենք, ես չգիտեմ այսօր գուցե պարոն Թոմասյան մեզ համար տոն է, տոն չեմ կարող ասել, հիշադակի օր է, որտեղ դեկտեմբերի 3-ը բոլորը գիտեն, որ ՄԱԿ-ի հրամանով պետք է տոնվի համայն աշխարհում հաշմանդամ երեխաների, մեծահասակների հիշողության տոն, ես չեմ կարող նրանց ասեմ շնավոր, շնավոր չի լինի այնտեղ, որտեղ այնպիսի մարդիկ կան, մոտ Շիրակի մարզում կան 8700 հաշմանդամներ, եւ փոքր եւ մեծ, պարոն Թոմասյան, ես սրտանց ուրախ եմ մեր ամերիկյան հայրենակիցներին, հատկապես բարերար Էլիզ Մատաթյանին, որ նա այսօր մեր երեխաների ընտանիքում թեկուս մի փոքրիկ փոքրիկ լումա կամ մի փոքրիկ նվեր տվեց մեր հաշմանդամ երեխաների ընտանիքում։ Ձանով ենք հպարտանում, հաջողություն ենք ցանկանում ձեր երանդին ու ձեր ճանկին, երկարատև աշխատանքին։ Դուք չեք ծերանում, դուք չեք սպառվում, կա ասես արևի մի մասնիկն եք դուք, ջերմացնում եք ձեր մանուկներին ու արևի պես մնաք միշտ լույսով։ Ելավ օրը շատ